Գիտության ոլորտը շարունակում է մնալ Տաշիր բարեգործական հիմնադրամի ուշադրության կենտրոնում։ Այսօր գիտական լրագրության մրցույթի 11 և միջազգային գիտական հանդեսներում առավելագույն հղում ունեցող 95 գիտնականներ Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից արժանացան պարգևների։ Մրցույթի գաղափարը պատկանում էր պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացում Facebook-յան նախաձեռնությանը։ Ցավոք վերջին տարիներին ականատես ենք լինում մի երևույթի, երբ մեր մտավոր ներուժը ֆինանսական խնդիրների պատճառով լքում է երկիրը։ Ուստի Տաշիր բարեգործական հիմնադրամի նախագահներ Սամվել և Կարեն Կարապետյանները ջանք չեն խնայում, որպեսզի մեր երկրի երիտասարդ գիտնականները մնան երկրում և ծառայեն իշխանության։ Կարապետյանները կարևորում են մասնավոր սեկտորի ներգրավվածությունը, նման միջոցառումների իրականացումը, քանի որ սրանով ոչ միայն մենք աջակցում ենք մեր երիտասարդ գիտնականներին, այլև ըստ էության աջակցում ենք պետությանը այն թիրախային խմբերի առումով, որտեղ դեռևս հնարավորությունները բավարար չեն։ Այսօրվա միջոցառումը փաստում է եւս մեկ անգամայն, որ Տաշիր բարեգործական հիմնադրամի նախագահները մեծ ցանկություն ունեն, որպեսզի Հայաստանում գիտության ոլորտը զարգանա եւ մարդկային ռեսուրսը ակտիվանա։ Այսինքն մեր պետությունը դադարի լինել միայն ուղեղ մատակարարող երկիր, որպեսզի լավագույն մասնագետները ցանկություն ունենան մնալ մեր հայրենիքում եւ նպաստել մեր հայրենիքի զարգացմանը։ Պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացում, նախաձեռնությունը գործում է արդեն 1 տարուց ավել։ Նպատակն է հասարակության ուշադրությունը սևեռել գիտության ոլորտի զարգացմանը։ 1 տարվա ընթացքում այս նախաձեռնության ակտիվիստները բազմաթիվ հանդիպումներ ունեցել պետական բարձրաստիճան այրերի հետ եւ կազմակերպել մի քանի մրցանակաբաշխություններ, որոնցում ամենակարևորն այն է, որ գիտնականի նկատմամբ ձևավորվում է հասարակական գիտակցություն։ Հիմնական շեշտը մեր նախաձեռնության դրված այն բանի վրա, որ պետք է գիտության ֆինանսավորումը այսօրվա 0.24%-ից, որը ուղղակի շատ ցածր ցուցանիշ է, եւ մենք այս ցուցանիշով չենք զիջում ընդամենը Ղրղստանին, կարծես պետք է ավելացվի, առնվազն կրկնապատկվի այս տարվա եկող բյուջե, այս մյուս տարվա բյուջեի համար, եւ հետագայում հասցվի նվազագույնը 1%-ի։ Գիտական լրագրության մրցույթի գլխավոր մրցանակակիր Լուսինե Վայաչյանը ցավով է նշում, որ մեր երկրում պետության կողմից գիտության ոլորտը բավարար չափով ուշադրության չի արժանանում, ուստի եւ շատ կարեւորում է նման մրցանակաբաշխությունների անցկացումը։ Մասնավոր սեկտորը չի, որ պիտի հովանավորի գիտությունը, հա շատ լավ է, որ Տաշի հիմնադրամը, Կարեն Կարապետյանը, դրանից առաջ Գագիկ Ծառուկյանը ինչ որ կերպ աջակցում են գիտությանը, բայց համենայն դեպս դա պետության գործն է վերջի վերջո, էլի ու ասենք այս մարդկանց պահանջածը եսիմինչ թվերել չի։ Ես կարծում եմ, որ համապատասխան միջոցառումների ձեռնարկման շնորհիվ կարող ենք հասնել լուրջ աջակցություններ, քանի որ պոտենցիալ շատ ունենք մեր։ Ես անձամբ ներքին այդ խոհանոցը տիրապետելով կարող եմ այդպես ասել։ Նկատենք, որ Տաշիր բարեգործական հիմնադրամն առաջին անգամը չէ, որ ուշադրության է առանձնացնում գիտության ոլորտին։ Դեռևս 2009 թվականին հիմնադրամի միջոցներով հիմնովին վերանորոգվել է գիտությունների ազգային ակադեմիայի շենքը։ Հիմնադրամի ներկայացուցիչները խոստանում են, որ հետագայում եւս գիտության ոլորտը կմնա իրենց ուշադրության կենտրոնում։ Լուսինե Հովանեսյան, Աշոտ Մնոյան, Սլաքեմ։